Վարշավի ընթացքում վերհանած խնդիրները օրվա հրամայական վաղվա աշխատանքները կառուցելու համար։ Բանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անցկացրեց քաղաքապետարանի աշխատանքային իր առաջին խորհրդակցությունը։ Ասլանյանը նախ գործընկերներին մաղթեց բեղմնավոր աշխատանքային շաբաթ, ապա խոսեց սիրախային ուղություններից։ Այսօր Բանաձոր քաղաքում թիվ 1 խնդիր շարունակում է մնալ՝ փողոցների վատ ասֆալտապատումը, երկրորդ տեղում պահպանությունն է, երրորդ տեղում լուսավորությունը և չորրորդ տեղում համատիրությունների նկատմամբ դժգոհությունը։ Խնդիրների հիմքում քաղաքային տնտեսության ոչ ռացիոնալ կառավարումն է, դրա օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառները, վստահ է քաղաքապետը։ Ուսի Վանաձորի կառավարման համար Մամիկոն Ասլանյանը նախանշել է 3 հիմնական ուղղություն, դրանք են տնտեսում, օպտիմալացում և սեփական եկամուտների ավելացում։ Խնդիր ունենք ոչ միայն մեր ընտրողների առջև, մենք խնդիր ունենք ամբողջ Վանաձոր քաղաքի ազգաբնակության առջև, իսկ այդ խնդիրների վերհանումը ինձ համար այսօր ամենագլխավոր թեման է։ Այսօր պաշտոն զբաղեցնելը, կաբինետ զբաղեցնելը, ծառայողական մեքենա ունենալ ինձ համար ինքնանպատակ չի, այսօր իմ խնդիրը ժողովրդի լեզվով ասած սևերես չլինելը։ Ես չեմ պատրաստում սևերես լինել, ես պատրաստում եմ աշխատել, ես պատրաստում եմ նոր մոտեցումներով, ժամանակի ոգուն համապատասխան մոտեցումներով կարողանալ ստեղծել թիմակիցներով քաղաքում այնպիսի և տնտեսական, և աշխատանքային, և հոգեբանական մթնոլորտ, որ այդ աշխատանքները երբևիցե չխոչընդոտվեն։ Օպտիմալացումը պետք է սկսվի քաղաքապետարանի աշխատանքներից։ Առաջին հերթին այս կառույցում կբացառվի կանխիկ գումարի շրջանառությունը։ Քաղաքացին պետք է իմանա, ում հետ է իր խնդիրը և պատշաճ կերպով իրազեկվի այդ խնդրի լուծման եղանակների, վարչարարության օրենքի համաձայն գործին ընթացք տալու կամ մերժելու մասին։ Պետք է ապահովեն օրենքի տողին համապատասխան բոլոր պայմանները, իր խոսքում նշեց Մամիկոն Ասլանյանը։ Այդ ուղղությամբ ես իհարկե կբանակցեմ, խոսեմ բանկերի հետ։ Ես կուզենամ քաղաքապետարանի առաջի հարկում տեղադրվի post terminal, վճարային terminal, որպեսզի քաղաքապետարանի շենքի ներսում կախի դրամի շրջանառությունը բացառվի, որովհետև դա իրենից ահագին վտանգներ ներկայացնում և կոռուպցիոն ռիսկերի առումով և ընդհանրապես անվտանգության առումով, որևէ մեկը երաշխավորված չի, որ մեր գումարների մուտքի դեպքում այստեղ կարող է դնել նաև կազուս, ու մենք որևէ մեկը չենք կարողանալու հետագայում պատասխանել։ Հաջորդ անդրադարձը վերաբերում էր քաղաքային տնտեսության մեջ աղբահանության ծառայության մատուցման որակին։ Գրեթե բոլոր պայմանագրերը իդեալական են, մնում է ծառայությունը, համապատասխանեցվի դրանց։ Աղբահանությունը պիտի հասցվի մաքսիմալ ու ռացիոնալ աստիճանի, որ Վանաձոր քաղաքում և աղբահանությունը և ջանմատրման աշխատանքները լինեն այնպիսին, ինչպիսի որ այսօրվա պայմանները գոնե թույլ են տալիս։ Օպտիմալացումը կտարածվի նաև տրանսպորտի ոլորտի վրա։ Առաջիկայում պետք է վերանայվեն երթուղիներն ու ժամային գրաֆիկները, կսահմանվի խիստ վերահսկողություն, որպեսզի քաղաքի արվարձանային թաղամասերը, հատկապես երեկոյան ժամերին, չկտրվեն կենտրոնից, և վերջապես պայքարելու են համայնքապետարանի և համայնքային ենթակայության հիմնարկների ուռճացված աշխատակազմի ռացիոնալացման ուղղությամբ։ Հաստիքացուցակում կլինեն միայն աշխատանքներում ամբողջությամբ ներգրաված անձիկ։ Փոխվելու է աշխատելաոճը, քաղաքում դիրող տրամադրությունն ու քաղաքապետարանի իմիջը, ամեն ինչ արդարացնելու համար Վանաձոր ցուցակնկալիքները։ Հերմինե Յավրյան, Արայն Ավակյան, Վանաձորյան օրեր։